ձեր հսկողական հայութանսուհին գիի շրջանակում կխնդրեի ձեր միջնորդությունը բարեկային ծառայության և ճանապարհային ոստիկանությանը ներկայումս իրականացող ուժեղացված ծառայության շրջանակում առավել մեծ ուշացում դարձնելու ավտոտրանսպորտային միջոցներ ծառայություն անցնելու։ Մենք ծառայության ունենք բարեկային դեպքերի աճ ավտոտրանսպորտային միջոցների պատահարներին, երբ կողմերից մեկը կամ նույնիսկ երկուսը ծառայություն չեն անցել։ Շատ բարի, այդ մենակ բան չի, անցած օրը մեզ Գյումրին ոստիկանություն տուգանել է, պարոն Մեժլումյան, մեր քաղաքապետանի ենթակայության տակի ավտոմեքենաների տեխնիկական սպասարկման հետ պրոբլեմ ունենք, չգիտեմ մեր ավտոմեքենաներից որ մեկն է, ոստիկանությունը տուգանել է, հասկացեք այդ ոնց ալնում, որ չենք անում։ Ոստիկանություն ինչ-որ բան ունեք ասելու այդ մասով, ինչ աշխատանքներ եք անում։ Գյումրիում իմացանք, որ անում են, մեզ հաստատ տուգանել են, էլի, Երևանում չգիտեմ։ Երևանում է, Գյումրիում է, լոր հանանդրում է մենք, հետո ապանեք։ Եկեք սենց պայմանավորում ենք, յուրաքանչյուր շաբաթ զեկուցեք, թե Երևանում քանի նմանատիպ դեպք եք ունեցել, քանի տուգանք եք ունեցել։ Այո, տեղ զննումների հետ կապված։ Այդ որպես հանձնարարական ֆիքսեք։